Հայտարարության մասին. Օգոստոսի 13-ին Նինոսմինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում տեղի կունենա առաքելական եկեղեցու 4-րդ տաղավար տոնը՝ խաղողորդ նեկը։ Այս ամենի շուրջ խոսում է Աթանաս Սարգսակյան Կիրակոսյանը։ Նախ եւ առաջ տեղի գացնեմ, որ 2023 թվականի օգոստոսի 13-ին հայ առաքելական եկեղեցին նշում է 4-րդ տաղավար տոնը, որը Աստվածամոր վերափոխման տոնն է։ Մեր ժողովրդի ավելի հայտնի խաղողորդ նեկը։ Այս տարի Նինոսմինդայի հովվությունում կկատարվի խաղողորդ նեկի արարողություն ամսի 13-ին Նինոսմինդայում։ Պատարակը կսկսվի ժամը 10-ին, պատարակի ավարտից հետո կկատարվի խաղողորդ նեկի արարողություն։ Իսկ յուղերում նույնպես գործով եկեղեցինում կկատարվի խաղողորդ նեկի արարողությունը հետևյալ ժամանակացույցով։ Ժամը 12-ին կլինենք փոքր Արագյալի Սուրբ Ստեփանոս եկեղեցում, 12:30 կլինենք Սուրբ Խաչ եկեղեցում Մեծ Արագյալի, ժամը 1-ին կլինենք Սուրբ Մեծ Ներսես եկեղեցում Սաթխայի, Խանչալի եկեղեցում կլինենք ժամը 1:30, Մամզարը եկեղեցում ժամը 3-ին, Տիլիֆին եկեղեցում կլինենք 3:30, Մեծ Գոնդորա եկեղեցում կլինենք ժամը 4-ին, Փոքր Գոնդորա եկեղեցում կլինենք ժամը 4:30, իսկ վերջում կլինենք Ջիգրաշենում ժամը 5-ին։ Սիրով կհրավիրեմ բոլոր հավատավոր ժողովրդին, իրենց հետ ունենալով խաղողորդների համար իրենց պատրաստած խաղողները, նաև տեղեկացնեմ, որ խաչիկավորներն են բերում իրենց հետ, նաև մենք պետք է օգնենք խաչիկավորներին, մենք մեր փայով։ Հայ առաքելական եկեղեցում ամեն տաղավար տոնի հաջորդ օրը մեռելոց է, որը գնում ենք ննջեցյալներին, խունկ ծխում, աղոտ բարձրացնում,